Norașenii ceițvați, bazmițăs, barsadzainvați, șenchi nevera bervum, ghircort șenchă, ghenruc ceaușii, ghirăsungiot șenchum. Hingă tari data varuițună gâneați. Șenchă pat ca lumea Arsen Avakianin, deputat, himaci gite mici paștoni, zbahastum, Irin de Rațu Artașe Smelichiana, a ce încă vecinele și zerchitac, e data varuțan în tați cum arăci ai țani data rană. Vedea că nici data rană, vor te dimeleng, vă cera bec dimeleng, noriți ierecnel, zain zaini tăvați, care le asel vor hovana vorumen vașcarunerin. Hingă tarvan tați cum, hatic hatic, bolor vașcarunerea, arta Așez Melikiană concret, așa în ghivera bilean, e ca în data varuțean tațcum, hostovanețin, boloră, vor ire închis ca pe svașharunere, tocosov gumare întăvel, e imanalu vor aici și în cum, șaharunere, sovoracan, artar cărtinco, vașhatoc, bânachișnere, aici și încă, versele, gravi dimați versele, merșencă, tocosnere, tăvel, tărzele, încă ștațel, imai lapele, arsenava chiar n-am bocșencă, ii drațul, ii hovana vorut ցամ ինքը այդ 27 բնակարանը որ իրեն ձեռքի տակ է չի տալիս մեզ երեք աճանները իրավական աճանները մեզ ոչինչ չեն պատասխանում թողում են գործը առանց քննելու վերջին աճանը վճռաբեկ դատարանը երեք եմ ստացել պատասխանը որ ձեր բողոքը թողում ենք առանց լուծելու ով պետք է լուծի այս հարցը 5 տարի դատավարությունը գնալուց հետո դատը Այո, 5 տարի, այո, մենք 18 թվականից մինչև 10 թվականը պայմանագրերը կնքել ենք, յուրաքանչյուրս մեր բնակարանները, մեր քառակուսիներով, մեր հարկերով, մեր շենք նույնիսկ բնակարանի համարներով պայմանագրեր ունենք, պայմանագրերով հանդերձ մենք մնացել ենք օդի մեջ, դատավարությունը սկսվել է, Ջանայզյանը դատավարությունը մանրակրկիտ քննել է, սակայն երբ մտել է դատարան, վաշխառուների հարցակնից վկայությունից հետո, Վերջում մակրազարդեցին բոլոր վաշխառուները դուրս եկան բարեխիղճ գնորդներ իսկ ժողովրդին բացարձակ չանդրադարձան բոլոր բնակիչներն են ապրում են վարձով շատերը կեսն են գումարը տվել կան բնակիչներ որ միանվա գումարը տվել են եւ հիմա օդի մեջ հայտնվել են անորոշ վիճակում ով պետք է լուծի մենք դիմում ենք նախագահից բռնած մեզ ուղղորդում է վերաքնիչ դատարան, որը պետք է մեր բողոքարկումը լսի, վերաքնիչ դատարանի դատավորը Գրիշա Մելիք Սարգսյանը երկու ամիս տանել բերելուց հետո գործը թողեց վճիռը նորից մաքրված, երբ որ վճիռը տեսնում եք հաստափոր վճիռը գրված են բոլոր վաշխառուները հատիկ-հատիկ 5%-ով գումարը տվել են, չեն լսում մեր ձայնը։ Ինչ ենք պահանջում վաշխառուներից, որ այսպես բազմել է բազմա բնակարան շենքի գլխին Արսեն Ավակյանը 93 բնակարանը վաճառել է գերշահույթով տրզել է վիզա արդեն մնացել է 27 բնակարան այս բնակիչներն են թող այդ բնակարանները հաշվարկեն ովքեր չեն տվել գումարը տան մնացածների բնակարանները ովքեր տվել են թող մեր բնակարանները տան թող այնի շահույթով են դուրս գալիս Արսեն Ավակյանը ԲՀԿ-ի պատգամավորը հիմա չգիտեմ ինչ Ես ինչ իմանամ, օր-օրի պաշտոնները փոփոխվում է։ Ինքը մեզանից չի առել, մեր կառուցապատողը դրամական խնդիրներ է ունեցել, ինքն էլ իմանալով հատուկ դրածոք է Արտակ Մարտիրոսյանի, որը բոլոր վաշառուների միջնորդն է, դա 5 տարվա դատաքննության ժամանակ պարզ երևաց, որ նա է, լավ գիտի Երևանում ովքեր են տոկոսով գումար տալիս ու բոլորը մեծամեծներ են, պարզ է որ ովքեր են իմանան, բերել են գումարները, տվել են, մեր շունքը վերցրել են։ Հիմա կոնկրետ եկել են թող դատավարությանը այդ վաշխառուների դեմն առնի, չհովանավորի վաշխառուներին, թող բավական է կանգ առնեն, սթափվեն, ինչքան լափել են հերիքա, թող մեր բնակարանների տան։ 2007 սպառողական կոոպերատիվի իրական բնակիչները արդեն 6-րդ տարին է պայքարում են իրենց բնակարանները վաշխառուներից հետ բերելու համար։ Դատաքննչական մարմինները ժողովրդին խափելով վաշխառուններին բարեխիղճ գնորդներ են
համարել եւ բնակարանները հետ չեն տալի։ Դրա համար Վաշխառունների մեջ մտնում են Դավիթ Բեկլարյանը, Վաշխառունը Հերմինե Նաղդալյանը իր ամուսնու հետ, որոնց ձեռքին գտնվում է 14 բնակարան, որից 6-ը գումարի դիմաց Հերմինե Նաղդալյանը մի քանի տարի առաջ հետ է տվել, իսկ մնացածները հետ չի տալիս, քանի որ այդ 6-8 մարդը, 8 բնակիչները ամբողջությամբ մուծել են գումարը, փող չունեն որպես իրեն տան հետ բերի։ Վաշխառունների մեջ է նախկին հարկայինի իրավաբանական վարչության պետ Ռազմիկ Ավաքյանը, որը 4 անգամ ավտոմեքենաներ է տվել, արտասահմանյան ջիպեր, չգիտես Մերսեդեսներ է տվել կոոպերատիվի նախագահին, շուկայական գնից մի 50% բարձր գնով, այս 30,000 դոլարանոց մեքենան 48,000 դոլար է հաշվել, տվել մեր բնակարանը տարել, մեր եւ Կարինե Պողոսյանի բնակարանը, Ռուզաննա Զարգարյանի եւ Կարինե Պողոսյանի բնակարանը, 3 սենյականոց բնակարան է, կիսպո, մի սենյակը մերն է, 2-ը Կարինե Պողոսյանինը, որը գաղթել է բանից, Սումգայիթից, Սումգայիթի փախստականը։ Միջե հիմա հետ չի տալիս, խապում է դատարանում ռշտունու առաջ, ինքը խոստացավ, ասեց ձեր բնակարանը ինձ պետք չէ, իսկ անցյալ տարի հունիս-հուլիս ամիսներին դատարան է մտել, ասել է բնակարանը ես ինձ պետք է, ես պետի վաճառեմ։ Մոտենա քաղաքացուն տենց բանան։ Մեր մենք ենք հիմա բրեկովս ասում։